Սեր Սարգսյանը փաստորեն հայտարարել է, որ պատրաստ է միանալ մեզ ավազակապետության դեմ պայքարում, Հայաստանում տեղի են ունենում հետաքրքիր զարգացումներ։ Նկատի ունեմ վերջին պաշտոնակությունները եւ Սեր Սարգսյանի խոստովանությունը, որ երկրի առանցքացի թիվ 1 խոչընդոտներն են կաշառակերությունն ու կոռուպցիան։ Ես պատրաստել եմ 7 ամանորյա մախտանք Սեր Սարգսյանին։ Առաջին մախտանքը. Քանի որ Սեր Սարգսյանն է ներմուծել բազմաթիվ մականունավորի հանրապետական կուսակցություն, խորհուրդ ենք տալիս որպես առաջին քայլ կուսակցությունից հանել բոլոր մականունավորներին։ Երկրորդ մախտանքը. Մախտում եմ մեր իշխանություններին դադարեցնել Ռուսաստանի իշխանություններին կապկելու սովորությունը։ Բավականին լուրջ կադրային փոփոխություններ են սկսվել։ Պաշտոնյաներին սկսել են հանել նախագահի աշխատակազմի պրոտոկոլի աշխատողին ծեծելու։ Առաջարկ. Բաժել նաև ընդհանրապես ծեծելու, պետական իշխանության լծակները սեփական հարստացման համար օգտագործելու եւ քրեական օրենսգրքով նախատեսված այլ հանցագործությունների համար նույնպես։ Հայ ազգային կոնգրեսին հաջողվել է շատ ակտիվ պահել ժողովրդի պայքարը։ Հայաստանում չկա որևէ քաղաքական ուժ, որը կարող է մոբիլիզացնել տասնյակ հազարավոր մարդկանց իրենց իրավունքների համար պայքարի։ Չկա, այդպեսի ուժ չկա, եւ արդեն 3 տարի է չկա։ Ինչքան իշխանությունները հեռու գնան իրենց ռեֆորմատորական, այսպես ասած, ջանքերի մեջ, այնքան լավ մեր բոլորիս համար, որովհետեւ մենք երբ որ գանք իշխանության, շատ ավելի քիչ սև գործ մնացած կլինի անելու։ Այնպես որ ամեն դեպքում սա դրական է։ Հրայր Թովմասյանը, ասենք թերթերը գրում են, որ նա չունի կապեր քրեական աշխարհի հետ, կաշառակերության կամ կոռումպացվածության պատմություն եւ այլն եւ այլն։ Բայց ինչ կարող է անել ինքը այդ արատավոր համակարգի մեջ։ Ինչ կարող է նա անել։ Որևէ բան կարող է անել որևէ մեկը, որը իր ետևից զգում է ժողովրդին, որը գիտի, որ ժողովրդը իրեն պաշտպանելու է։